Բարի երեկո, սիրելի իմ հետևորդներին, էլի գտնվում եք Մոսկովյան 25 հասցեում Coming Yerevan Pop սրճարանում, իմ նոր գործընկերներին, որոնց ես շատ սիրում եմ, եւ ինչպես տեղեկացրել եմ երեք, եւ ամեն ամիս դուք սպասում եք մեր սննդաբանի խորհուրդներին եւ կարծիքին, հիմա ինձ հետ է Հասմիկ Աբովյան, իմ անդավաճան մասնագետ, իմ անդավաճան խորհրդատու եւ գեղեցիկ կին, պարզապես, որին չնայել եւ չհիանալ եւ օրինակ չծառայել չի լինում։ Ոնց եք։ Շատ լավ, նայեցի։ Արդեն ձեր ասածներից հետո մի քիչ իմ ասած արդեն սիրուն չի լինի, կլինի Կուկուշկայի պիտուկի պատմությունը։ Ինչի գողացակ ինձանից իմ մտքերը, որտեղ ես էի ուզում միացմունքս արտահայտեի, շատ շնորհակալ ասեցի, եթե շատ նեղվեմ կասեմ, ասեմ, ես էի ուզում իմ ամենայն դրական վերաբերմունքը ցուցաբերեի, որտեղ ամեն անգամ գերագույն հաճույքներն ձեր հետ շփվելու, ձեր երանգին, ձեր երիտասարդությունը, ձեր գեղեցկությունից ես անգից ասած երբեք չի կարողանում նո գործել, գործ ունեցել, բայց դա ամենից միացմունքով նայում եմ ձեզ, ձեր էս ակտիվ ամեն ինչին ու ողջունում եմ այդ ամենը, որտեղ սա ուղղված է մեր մարդկանց, մեր ժողովրդի օգտի համար։ Եվ ուզում եմ ինչով կարող եմ օգուտ տալ։ Շնորհակալ եմ, դուք արդեն օգտվում եք մեր թե Հայաստան, թե Հայաստանից դուրս մարդկանց, ովքեր թե ձեր խորհուրդներով են առաջնորդվում արդեն, որտեղ ինձ գրում են, ընդ նույնիսկ մեր հաղորդումների տակ են մեկնաբանություններ անում։ Ես ուզում եմ մի փոքր խոսենք սննդային հարաբերությունը օրգանիզմի հետ այդ թեմայից, որովհետև շատ-շատերը ունեն կարծիք, որ սոված փորին լիմոնագյուտ, սոված փորին կացախաջուր, լիմոն, սոված փորին իմբիրը ջրով, այդ նորմալ, աննորմալը կարելի արդյոք թե ոչ։ Գիտեք ինչ, շատ ինդիվիդուալ, եթե մենք վերցնենք այսպես ուզենանք ընդհանրացնենք, ավելի շուտ ոչ, քան այո, քանի որ խախսած վիճակով լորձաթաղանթը, այլ ասել, անպաշտպան է մեր ստամոքսի, և գրգռող նյութերը, որոնք կան թվարկված նյութերի մեջ, հա, մթերքների մեջ, բնականաբար մի թեթև որևիցե խնդիրի դեպքում կարող են էլ ավել խորացնել այդ խնդիրը, բայց կան մարդիկ, որոնք բացարձակապես առողջ են, և եթե դա նրանց ուժ է տալիս, եթե դա նրանց լիցք է տալիս, մենք գիտենք, որ պլացեբո էֆեկտը շատ դժոր բան է, երբ մարդը հավատալով, որ նա խմում է մի գերագույն մի օգտակար բան, իսկապես ստանում է օգուտ, հա, և եթե իսկապես նրանք զգում են, որ դա նրանց լավ է, որտեղ ես շատ մարդիկ եմ հանդիպել, որոնք իսկապես ինչ-որ հրաշալի էֆեկտներ են նկարագրում, ես երբեք չեմ ուզում այդ իրենց այդ կարծիքները հերկել, որովհետև եթե այսպիսի մի կանոն կա բժշկի մոտ, եթե մարդուն մի բան օգնում է, թող նա շարունակի դա անել, անգամ եթե դա որևէ անհետեցություն է դիտականորեն, հա, ես իմ մասնագետները չհիանում եմ ձեր զգուշավոր ճիշտ բժշկական այդ գծից, լուրջ եմ ասում բոլոր մասնագետներիս մեջ, ձեր գլխավորությամբ կա, որ զգուշավոր չվիրավորել հաճախորդին, չնեղացնել նրա ընտրությունը եւ այդ դեմբերով առաջ գնալ, ամենակարևորը Հիպոկրատի սկզբունքը մի վնասիր, հա, եթե մարդը հավատում է այս, որ այս բաժակջուրը շատ օգնում է եւ այդ հավատքը նրանից խլելը կլինի, իմ կարծիքով կլինի վնասել, հետեւաբար պետք չի, եթե մարդուն դա դուր է գալու, եթե նա զգում է, որ իր առողջությունը լավանում է դրանից, նա լցվում է ուժերով, որ շարունակի խմել, ոչ զգուշությամբ, որտեղ այնուամենայնիվ այն գրգռող նյութերը, այն փթուները, որոնք կան, օրինակ կիտրոնի մուտքի մեջ, հա, լորձաթաղանթը, որի մի փոքր արդեն տրամադրված լինի գաստրիտի, թաքնված ինչ-որ այդպիսի էրոզիաներ լինեն, դա կարող է գրգռվել և ավելի գնուղ բարձրացնել։ Շնորհակալ եմ, եւ այսօր ինձ համար նաեւ ինչու ոչ ցավալի թեմաներից մեկից եմ ուզում խոսել, որի մասին անդադ ականջս զարնում է այս թեմային, ԳՄՕ-ի մասին է խոսքը, կա աղմուկ բարձրացած մի թեմա, որ ուզում են արդեն անջատել, հա, տարանջատել ԳՄՕ-ով, սնունդը ճիշտը թե դիզ, հիմա ուզում եմ արդեն դուք որպես դոկտոր, որպես դիետոլոգ, ձեր կարծիքը հայտնեք, որովհետև շատ կարևոր է, շատ։ Իրականում, գիտեք ինչ, կա մի հետաքրքիր խնդիր, կա ամենամեծ խնդիրը այս հարցում, որ վախն է մարդկանց մեջ, նշանակություն չունի դիմավոր է թե անհիմն, բայց կա վախ մի բանի հանդեր, որի մասին մարդկանց մեծամասնությունը չունի գաղափար։
Այս այն ինձ համար ցավալի, որ երբ ես նայում եմ պատմության ընթացքը, միշտ որոշակի ուժեր օգտվել են մարդկանց ոչ կոմպետենտ լինելով որևիցե հարցով բախացնել նրանց. Եթե ես հիշեմ հին ժամանակները, կայծակը բանիմաց մարդիկ, որոնք շատ լավ գիտեին ինչ բան է կայծակը, նրանք վախացնում էին ժողովրդին, որ դուք մեզ չենթարկեցիք եւ Աստված վերևից հայնացավ եւ գորգորաց, եւ մարդիկ վախենում էին, որ Աստված գորգորաց, ուրեմն պետք է լսենք այս մի առաջնորդին, հա, եւ այդպես շատ պատմություններ, որ մթության վրա, ազգի մթության վրա, նրանց վախի մեջ պահելով որոշակի օգտներ են քաղել սկս ասած ուժեղները այս աշխարհի, հա, եթե մենք ասում ենք ուժեղներ, ուժեղների հետ միանշանակ կախված է մեր գումարներ, հա, եւ միշտ պետք է հարց տալ, եթե ես մի բանը չգիտեմ եւ ինձ փորձում են վախացնել, եթե դա ինձ ինչ-որ ձևով վերաբերվում է, փորձեմ պարզել սա ինչա, որտեղ հավանաբար եթե սա սուտ վախ է, ուրեմն ինչ-որ մեկը ուզում է օգտվել սրանից, իմ հաշվին, իմ վախի հաշվին, նա ուզում է օգտվել, ուրեմն հավատացնում եմ ձեզ, որտեղ օրերս ես մասնակցել եմ ձեզ պրեսկոնֆերանսի, օրերս այս հարցում պրեսկոնֆերանսի, որտեղ կային բազմաթիվ լրագրողներ, եւ լրագրողներից ես նրանց հարց տվեցի, իհարկե դա չհնչեց եթերում, որևիցե մեկը ձեզանից գիտի ինչ բան է ԳՄՕ-ն, գիտեք ինչ է, դուք քննարկում եք, գիտեք ինչ եք քննարկում, ոչ ոք չգիտեր դա ինչ է, ինձ ապշեցրեց դա, երբ հարցումներ են կազմակերպում, շատ լուրջ կազմակերպություններ, կազմակերպում են հարցումներ ժողովրդի տարբեր երկրներում, պարզվում է, որ այդ երկրներում 85%-ից այդ թվի մոտերքն է, չի շեղվում երկրներում տարբեր, այդ մեծ քանակությամբ մարդիկ չգիտեն ինչ է դա, և սարսափելի վախ են զգում դրա հանդեպ։ Ինձ որպես ոչ անտարբեր մարդու, ես շատ ոչ անտարբեր մարդ եմ, հա, եւ շատ էմոցիոնալ եմ, եւ ինձ միս շատ ծայրացնում է անարդարությունը։ Ես մտածում եմ, որ սա շատ անարդար է այն մարդկանց մարդիկ, որ կյանքի բերումով ծանոթ չես սրան հետ։ Ի վերջո, եթե դու բժիշկ չես, եթե դու գենետիկ չես, եթե դու կենսաբան չես, դու կարող ես սրանից գաղափար չունենալ, եւ դա не предосудительно. Я вստահում եմ, որ այն մթերքի վրա, որ գրվի ԳՄՕ, հաստատ ավելի թանկ կվաճառվի, ոչ թե ավելի, որ կգրվի բես ԳՄՕ, նա շատ ավելի թանկ է։ Հիմա էլ հակառակն է, այսինքն։ Այո, այսինքն մեզ օգուտ չի, որ ԳՄՕ գրվի։ Մեզ իրականում տարբերություն չկա, ընդհանրապես ծիծաղել է դրա մասին գրելը։ Այդ մարդկանց համար էի ասում, եթե մենք գրենք ԳՄՕ-ի մասին նակավ է չկա, ուրեմն ես, այո, մարդը իրավունք ունի իմանալ ինչ է ուտում, հա, մեր սպառողների այդ միությունը համարում է, որ մարդիկ իրավունք ունեն իմանալ, ճիշտ է, ես համամիտ եմ, մարդիկ իրավունք ունեն իմանալ ինչ են ուտում, այդ դեպքում իմ իրավունքների մեջ նաև մտնում է, որ ես իմանամ որտեղ է աճեցված այդ ցորենը, ինչով է պարարտվել այդ հողը, ինչ պարարտանյութով, գոմախպով է պարարտվել, թե ինչ-որ սինթեզված նյութերով, ես ուզում եմ իմանալ, որտեղից է եկել դա, վերջի վերջո իրավունք ունեմ իմանալ, իսկապես ծիծաղել է, չէ՞, ինչու, որտեղ անգամ եթե այնտեղ գրեն, մեզանից շատերը չեն հասկանա այդ այն, չեն գնալուածնենք այդտեղ, նայեք նայեք այդ դաշտավայրում ինչ է կատարվում, ես շնորհակալ եմ իհարկե, ուզում ընդհատել, ես շատ ուրախ եմ, որ իմ հարգելի հետևորդները շատ ուշադիր են նայում եւ լսում ես, ասեն ինչու, ես դիտմամբ ես վերջերս շատ հաճախ նույնիսկ իմ հաղորդման, իմ նախագծին դեմ բաներ եմ անում, նույն սիգարետը դրված էր սեղանին ու սպասում էի, թե որ մեկն է մեկնաբանություն գրելու, շնորհակալ եմ, որ դուք այդքան ուշադիր եք, նշանակում է իմ հյուրին եւ ինձ դուք չեք կարող չնկատել եւ չլսել, այդ ասացի ես խնդրեի հումորով չվերաբերվեմ դրան, այնտեղ ինչ որ մեկը գրել էր անհետացավ, ես դրա համար էդ էլ տեսակ էդ էլ եք նկատել, շնորհակալ եմ, չէ, իրականում ես ինքս պիտին հասնիկյան Միքին Աբովյանի խորհրդով փորձեցի վիդեոներ անել, որպեսզի չծխենք մենք, չծխեն ոչ մեկ, որտեղ դա թույն է, եւ այսօր փորձի համար մենք այդ փորձությունը արեցինք, որպեսզի դուք հասկանաք կներեք ընդհատման համար, եւ վերջապես, եթե գա օրենքը, եթե դա ընդունվի, դա մեզ ինչ կտա, ընդամենը գրպանն հարկում, գրպանը համում, ապա չէ, կարելի է գրել, եվրոպական երկրները լիքան շատ, որ այնտեղ գրվում են, այնտեղ ուրիշ պատճառներ կան, իրականում այնտեղ շատ ավելի հասկացող եւ տեղեկացված են այս թեման, բայց այնտեղ կա իր
քաղաքական եւ բիզնես պատճառները ինչու է այնտեղ գրվում։ Ամեն երկրում կան իր պատճառները, ինչու են այս գնումի շուրջ այդպեսի աղմուկ բարձրացում, բայց ամենահետաքրքիրը նա է, որ աղմկող մարդկանց ճնշող մեծամասնությունը գաղափար չունի, սա ինչ է։ Երբ հարցում է կազմակերպում, ոնց է կարծում ձեր ընդունած ցնունդի մեջ կան գեներ, մարդկանց մեծամասնությունը ասում է ոչ, որտեվ նա մտածում ոչ կլինի գեներ, եթե մենք գեն ասելը այն մարդկանց ենք հասկանում եւ շնչավորքենք, եթե մենք ուտենք գեներ, այդ գեների պոզերը եւ փոչերը մեր վրա դուրս կգա, հա, եւ իրականում եթե դա գեներ այդպես ինչպես ասում են ԳՄՕ-ի հակառակորդները, իրականում մենք պետք է լինեինք փոչերով, քանի որ մենք ուտում ենք խոշոր եղջերավոր կենթանի, մենք պետք է ունենայինք ձկան թեփուկներ, որտեղ մենք ձուկ ենք ուտում, մենք պետք է ունենայինք կանաչ գույն, որտեղ մենք բույս ենք ուտում, հա, եւ այլն։ Այսինքն այստեղից պարզ այդ ամենը իմ թվարկած է եւ ամբողջ կենթանի, ամբողջ կենթանի բջիջները մեր շրջապատում լինեն դա բույսեր, թե կենթանիներ, միջատներ ունեն գեներ, մենք բոլորս ունենք գեներ։ Բացի ես խորթակցությունից հետո բոլոր կենթանիների հասնիկի հետ, բացի շաքարավազից, ջրից եւ աղից, ամեն ինչ ունեն գեներ։ Բոլոր մեր մթերքները, որոնք մենք ուտում ենք, բացի շաքարավազից, աղից եւ ջրից, կազմված են գեներից, որտեղ դրանք կենթանի օրգանիզմներ։ Ու դա նշանակում է, այսինքն այն մարդիկ, ովքեր բերում են Հայաստան շաքարավազ, աղ եւ թույլ են տալիս, որ մենք ջրից օգտվենք, կարող են գրել չկան, ԳՄՕ չկա։ Ո՞վ է։ Գիտեք ինչի նման կլինի, այո, գիտեք ինչի նման կլինի։ Դա նման կլինի, որ ձեթերի վրա, բուսական յուղերի վրա գրում էին նո խոլեստերոլ։ Ուրեմն սա, հա, իհարկե, նո խոլեստերոլ։ Հա, այսինքն գիտեք ինչ, սա համսուտ չի, որտեւ այնտեղ իսկապես չկա խոլեստերին, բայց ավելի շատ ավելի ապրել, բայց շատ ավելի մեծ ավելի վատն է, քան սուտը, որովհետեւ կարծես թե երբ ես էի դա կարդում, ես վիրավորված եմ ինձ զգում, որտեւ ինձ հիմարի տեղ են դնում, որտեւ հուսական յուղի մեջ ի սկզբանե չի կարող լինել խոլեստերին, եւ գրել, որ այնտեղ չկա խոլեստերին, նշանակում է ինձ դնել շատ տգետ մարդու տեղ, որ ես այնքան տգետ եմ, ես մտածում եմ, որ հուսական յուղի մեջ կարողա լինի խոլեստերին, ինձ ասում են այնտեղ չկա խոլեստերին։ Այսինքն այդ մարկիրովկաները մարքեթինգ խոդ է, մարքեթինգի խոդ, որը նպաստում է բիզնեսին։ Եվ մեր գրտանների զարմանալը։ Այո, եթե ես տեսնում եմ, որ ծեծի վրա գրածած է խոլեստերին եւ մի հատ էլ ինչ որ հարևանս ասել է, որ խոլեստերինը վատ է իմ առողջության համար, ես իհարկե կվազեմ դա կառնեմ, կգնեմ։ Իսկ խոսեցին բուսայուղից, միանգամից այդ հարցն են բոլորը տալիս ինձ, բուսայուղը ավելի օգտակար է թե ոչ, դե մենք գիտենք, որ չափն ու որոշակի չափը ավելի օգտակար է։ Իսկ այս դեպքում բուսայուղի որ բույսից, որ մթերքից կարելի էպես ասել, զեյթունի, թե կուկուրուզին ու եգիպտացորենի, թե որ մարդ ուղակի քաշ չհավաքի, որտեղ բոլորի դա իմ հետաքրքրի։ Ուրեմն իրականում ասեմ, որ քաշ հավաքելու առումով, այսինքն կալորիականություն, եթե մենք խոսում ենք քաշից, ուրեմն մենք պետք է հաշվի առնենք կալորիականություն, այսպիսի մի բնութագրումը մթերքի, այդ առումով այդ ճարտերի մեջ ոչ մի տարբերություն գոյություն չունի, նրանք բոլորը ունեն գրեթե նույն կալորիականությունը, նրանք շատ չափազանց կալորիական են, կարելի է առանց վախենալու, առանց տատանվելու ասել, որ դա աշխարհի ամենակալորիական մթերքն է, բուսական ճարտը շատ ավելի կալորիական է, քան կենթանական ճարտը։ Ի դեպ ասեմ, որ ժամանակակից գիտությունը շատ վերափոխել է իր վերաբերմունքը ճարպերի հանդեպ, կենթանական ճարպերի հանդեպ։ Եթե առաջներում մենք հիշում ենք նրանց պատերազմեր հայտարարված, հա, բժիշկների կողմից, ինչու ոչ, ես ինքս էլ եմ ասել շատերի, որ դա վնասակար է, ժամանակակից գիտությունը ուրեմն լիովին փոխել է այդ կարծիքը, որտեղ խոշորագույն հետազոտություններ են անցել եւ այնքան ցնցող արդյունքներ են տվել այդ հետազոտությունները, որ այսպես 180 աստիճանով փոխել են մեր վերաբերմունքը ճարպերի հանդեպ։ Ուրեմն նախ եւ ասեմ, որ ճարպերը չափազանց օգտակար մթերքներ են, եւ այն, որ
դա մեկ շուտվանից է հասկացել։ Այն որ մարդիկ սովորող լինելով են ուզում նիհարել դա։ Այն որ ճարպերին, խոլեստերինին հայտարարվեց պատերազմ, դա բերեց ճարպակալման և շաքարային դիաբետի թռիչքին, շատացան այդ դեպքերը։ Ինչու՞, որտեղ եթե մարդը զրկում է իրեն ճարպից, իսկ ճարպը ամենահիմնական նյութերից է կառուցող մեր մարմինը, մեր բջիջները, մեր նյարդային համակարգը։ Եվ երբ մեր հորմոններն են սինթեզվում ճարպից հիմնական, եվ երբ մենք հայտարարեցինք պատերազմ և զրկեցինք մեր ճարպից, օրգանիզմը չի կարող զորատևել։ Նա գտավ ճանապարհ այդ ճարպը սինթեզելու և ստիպելով մեզ ուտել ածխաջրեր, այն ամենասարսափելի նյութերը, որոնք միշտ համարվել են վնասակար և հիմա էլ միանշանակապ ապացուցված է նրանց վնասակարությունը։ Իհարկե, այսպես ես շատ ընդհանրացրած եմ ասում, ես հասկանում եմ մանավանդ սպիտակ հացի համար։ Այո, իհարկե, ես ընդհանրացրած եմ ասում, քանի որ կան լավ ածխաջրեր առած, որոնց մենք չենք կարող ապրել, եւ ընդհանրապես ամենասխալ բանն է օրգանիզմը սրկել որևիցե մի բանից, այդպես չեն նիհար, այդպիսի նվազեցրած քաշը երկար չի պահպանվին, անպայման կվերադառնա, պլյուս կվերադառնան հիվանդություններ, կհայտնվեն հիվանդություններ, տարբեր պաթոլոգիկ վիճակներ եւ այլն, հա, նիհարել պետք է, քաշ կորցնել պետք է ճիշտ ցնվելով, ոչ թե ժամանակավոր ինչ-որ սննդակարգերով, որի դու չես կարող պահել ամբողջ կյանք և կարող ես պահել շատ կարճ ժամանակ, նրանցից անցնելով դու նորից կվերադարձնես կրկնակի քաշ։ Պետք է սովորել ճիշտ ցնվել, որպեսզի այդ ճիշտ ցնունդի վրա մնալ ամբողջ կյանքում և կորցնել ավելորդ կիլոգրամներ և պահպանել նորմալ քաշը։ Շնորհակալ եմ շատ, այս դեպքում ես չեմ կարող ուղղակի ինչ-որ մի բան խոսել, որովհետև մասնակետն եմ, ասած, երբ որ մենակ լինում եմ, չպտում եմ։ Ես շատ կուզեմ լսել այս ճշտությունը։ Այո, իմ միացումներին ես դիտա եմ, դուք որոշակի բաներին հետևել եք, եւ գիտեք ինչքանով ես, երբ ինչ-որ բան եք կասկածում եմ, պարտադիր ձեզ ինձ հարցնում եմ, կուզեի հենց դուք խոսեիք, իսկ դուք ասացիք են ինչ-որ մարդիկ դեմ եք ամսի մեկ անգամ, որ խոսում եք, մարդիկ հա սպասում են նոր նորություններից, ես վստահ եմ, այսօր դուք շատ բաներ ստացաք, այնտեղ մեզ ողջունում էին, ասում էին շատ հետաքրքիր հաղորդում է, այսպես եկեք ասենք, ուղիղ միացում, ծրագիր կամ ինչ-որ մի բան, բայց ոչ հաղորդում։ Մենք անմիջական շփվում ենք մեր առօրյան կիսում ենք ձեզ հետ, պրոյեկտ, շատ լավ բարը պրոյեկտ, սիրում եմ։ It's the project, ես ինձ ինչ-որ բան, շնորհակալ եմ շատ ձեզ Հասմիկ ջան, որ եկաք, որ ձեր ժամանակը, որովհետև ես գիտեմ, մեկ օր չենք կարողանում ընտրել, երբ հանում ենք։ Ես վստահ եմ, որ մի օր մյուսամիս, երբ որ կամ ինչ-որ մի օր, ինչու՞ չեք կարող հանդիպենք ու միացնեմ ու միացում, ասում են, այո, մենք այդ անգրագիտությունից զերծ մնացինք և չկա մեր երկրում, մեզ չեն դնում էշի տեղ կամ, չգիտեմ, անգրագիտի տեղ։ Շնորհակալ եմ շատ, որ եկաք։ Ես ևս շատ շնորհակալ եմ, համ հաճելի երեկոյի համար, համ ամեն ինչի համար, ձեզ տեսնելու համար, որը շատ մեծ հաճույք է ինձ համար ամեն անգամ, ձեզանից շատ-շատերը շատ սովորելու բան ունեն։ Վայ, շնորհակալ եմ Հասմիկ ջան, ինձ համար ձեր և մնացած մասնագետներով կետ կենսագրություն են ապրել և կոչումներ ունեմ բազում, նման բան լսելը միայն պատիվ և ավելի պարտավորեցնող է։ Ես ոչ մի կոչում չունեմ, ես շարքային բժիշկ եմ։ Բժիշկը շարքային չի լինում, իմ ազգում էլ կեսը բժիշկ է և նրանք, այո, բժիշկ են, ես բարձրացել ասում եմ, որ ես հարգում և սիրում և խորհրդում եմ, որովհետև ձեզ ինձ եկախված մեր կյանքը և մեր մահը։ Իսկ ձեր դեպքում միայն ապրում են գեղեցիկ և նիհար և առողջ։ Սիրելիները ովքեր չեն կարողանում զուգահեռ հետևել մեր ուղղությունը, կարող են հետևել ինձ YouTube-յան մեր էջում, Նայիր Ռամովսիսյանի հետ առողջ ապրելակերպ և իհարկե բաժանորդագրվել և հայերախոսահամարկա Հասմիկ Աբովյանի, որ ես գրել եմ վերևում իմ ուղղությունը, յուրաքանչյուր հարցերի դեպքում կարող եք զանգարել նրա աշխատանքային հեռախոսահամարի և ձեր հարցերը ուղղել։ Եվ իհարկե ամեն անգամ էլ չեմ դադարի ասել, շնորհակալ եմ Քամին Երևան փապ սրճարանին, Մոսկովյան 25 հասցեում գտնվող, որի հյուրընկալները բացում եմ մեր աշխատանք գազմինի մասնակետների առաջ և թույլ տալիս, որ մենք 15-20 րոպե ձեզ հետ կիսվենք մեր առօրյայից։ Ստեսություն, հուսամ մի օր մենք կժպտանք ու կհասկանանք, որ մեզ իրականում խելացի մարդկանց տեղ են դնում և սխալներ չեն անում։